Ողջույն, դուք դիտում եք Սիվիլնետը, Սիվիլնետի տաղավարում, այսօր ես հյուրընկալել եմ ժուրնալիստների ասպարեզ ակումբի նախագահ Լևոն Բարսեղյանին, բարևեցեք պարոն Բարսեղյան, բավականին ակտիվ քաղաքական ու քաղաքացիական փուլ ենք թևակողում, պայմանավորված ընդրական նոր օրենսգրքի մշակմամբ կամ այդ նախապատրաստական աշխատանքներով, որը համարվում է իշխանության ձևավորման կամ իշխանության զավթման հիմնական պայմանը կամ պատճառը։ Սերժ Սարգսյանը փետրվարի 12-ին ելույթ ունեցավ և այսպես ոչ որոշակի ընդհանուր գծերով անդրադարձավ ընդրական գործընթացներին, նշելով, որ ընտրությունները պետք է արդար լինեն և օրինակելի և վստահության պակաս չպետք է ունենալ, այսինքն բոլորի համար մեծամասնության համար ընդունելի լինել։ Դուք նաև հրապարակեցիք հայտարարություն, թե ինչպես եք ցանկանում տեսնել նոր ընդրական օրենսգիրքը կամ ինչ պայմանների պետք է համապատասխանի։ Նախ, ինչպես եք գնահատում Սերժ Սարգսյանի այդ հայտարարությունը և արդյոք նա հնարավորություն և կամք ունի ապահովել այնպիսի ընդրական պրոցես, որը կլինի արդարացի և քիչ կասկածելի։ Հասկանալի, շնորհակալություն։ Սարգսյան Սերժի այդ հայտարարության այդ դրվագը ապացույց է այն բանի, որ մինչև հիմա ընտրությունները եղել են ապականված։ Եթե ընտրությունները նորմալ անցած լինեին, ինքը կարիք չէր ունենա ամեն անգամ ընտրություններից առաջ հավաստիացնել, որ օրինական է լինելու, օրինակելի է լինելու, արդար է լինելու, ազատ է լինելու։ Մարդը կարծում եմ, որ բարդույթների տակ է, հատկապես հանրաքվեի խայտառակ պատկերից հետո, և կարծում եմ, որ փորձում է այդ իր հայտարարությամբ մաքրել իր և իր ռեժիմի վրա նստած այդ կեղտը, որը ոչ մի կերպ հնարավոր չէ մաքրել, որտեղ ապացույցները անհամեմատ շատ են, որ ապականվել է արդյունքը և հանրության ազատ կամ արտահայտում տեղի չի ունեցել դեկտեմբերի 6-ին։ Հիմա փորձում է լրացուցիչ անգամ երևի դրսի օգտագործման համար հավատ հաստատել, որ լավ է լինելու, բայց թե իրեն դրսում էլ են ճանաչում, այնպես չէ, որ միայն մենք գիտենք, թե ինքը ով է իրականում։ Եվ լրջորեն նախապատրաստում է իշխանության վերարտադրություն։ Ինքը իր մասով, սակայն քաղաքացիական ակտիվ հասարակությունը, քաղաքական ընդդիմադիր ուժերը իրենց պատկերացումներն ունեն և իրենք տեսնում են այն գործիքները, որոնց միջոցով հնարավոր կլինի ապահովել ազատ և արդար ընտրություններ։ Դուք էլ եք նշել այդ գործիքները։ Այն, ինչ մենք նշել ենք այդ հայտարարության մեջ, նոր բան գրեթե այնտեղ չկա, համեմատած 4-5 տարի առաջվա եղած առաջարկներին, գուցե մի քիչ կատարելագործվել են այդ մտքերը, երբ մշակվում էր նոր ընտրական, այս գործող ընտրական օրենսգիրքը 5 տարի առաջ ազգային ժողովի ընտրությունների նախորդին, այդ և այլ առաջարկները նույնպես եղել են իշխանությանը, մի քանի աշխատանքային հանդիպումներ են եղել ընտրական օրենսգիրքը մշակող հանձնաժողովի կամ աշխատանքային խմբի հետ, և այս առաջարկները գրեթե ամբողջությամբ, մի քիչ ավել, մի քիչ պակաս, այնտեղ ներկայացված եղել են, և դրանք հիմնականում մերժվել են։ Անդրադառնանք առաջարկներին ավելի կոնկրետ եւ հասկանա։ Առաջի կետով գնում էր ընդհանրություն։ Ես ուզում եմ ասել, որ սրանք դեռ առաջարկներ չեն, սրանք հայեցակարգային մոտեցումներ են։ Առաջարկների բումփաթեթը իմ պատկերացնելով 70-ից 80 կամ 100 տարբեր կետերի եւ դրվագների։ Այո, սա հայեցակարգային այն թիրախներն են 10-13 կետերի շրջանակներում, որոնք համարում ենք անխուսափելի ազատ և արդար ընտրությունների անցկացման նախապայման և գրավական, այսինքն առանց սրանց ընդունելու բոլորի անխտիր, թե կարող են բոլորի անխտիր, սրանք այնպիսի պայմաններ են, որոնցից ընտրովի, եթե ասենք, վերցնենք 4-5-ը, դա բավական է, որ ընտրությունների որակը բարելավվի միանգամից 90%-ով։ Ներողություն, այդպիսի հավակնոտ արտահայտության համար, բայց սա կյանքի փորձով ենք մենք եկել հասել սրան։ Առաջին ընտրացուցակների առաջինը գլխավորը մենք երբեմն կատագում ենք, ասում ենք, որ ընտրակեղծիքների նվազեցման մեջ սա 60-ից 80%-անոց կշիր ունի։ Եվ այն ամբողջ այլանդակությունները, ինչ տեղի են ունենում ընտրությունների ժամանակ, արդեն 21 տարի շարունակ, տեղի են ունենում ընտրություններին մասնակցածների ցուցակները գաղտնի պահելու պատճառով։
Սա հնարավորություն է տալիս իշխանությանը օգտագործել բացակայելի և հանգուցյալների քվեները անարգել և անպատիժ, դրանով ապականել ընտրությունների պատկերը։ Այստեղ ինչ տարբերակի հնարավոր, միայն հրապարակել այդ ցուցակները ընտրություններից հետո ու վերջ։ Մի քանի ենթա տարբերակների մասին նույնպես հայտարարության մեջ խոսք կա, ունենալ ակտիվ և պասիվ ցուցակներ, օրինակի համար ունենալ Հայաստանում գտնվողների ցուցակը որպես ակտիվ, մինչև ընտրությունները հրապարակել տա, և Հայաստանից ենթադրենք մեկ շաբաթ կամ մեկ ամիս մեկ ամսից ավելի ներողություն բացակայողների ցուցակը որպես պասիվ ցուցակ, ոչ ոք նրանց ընտրական իրավունքը իրենց ձեռքից իրավունք չունի խլել, և մեր առաջարկը երբեմն փորձում են նենգափոխել, ասել, որ դուք այդ մարդկանց փաստորեն զրկում եք, հա, ընտրելու իրավունքից, ինչ այդպես չէ, ամենևին։ Հա, իրենք արտարանցում են դա այն բանով, որ դե մարդուն ու մենք չենք կարող զրկել ընտրելու իրավունքից, ինչ հետո ինքը բացակայում է Հայաստանում։ Բաց հրապարակային բանավեճի ժամանակ իրենց որևէ կռվան քննություն չի բռնում, թիգունքից, հերվից, իրենց վերահսկելի լրատվամիջոցներից անպատասխան խոսել իրենք կարող են, դա ապացուցել են, նորություն չէ։ Բայց հրապարակային բանավեճի մեզնից յուրաքանչյուրը պատրաստ է, և հեշտությամբ կապացուցենք, որ իրենք չարաչար սխալվում են նենգափոխելով խնդիրը։ Եվ ամենակլխավոր ցուցակների հետ կապված, ընտրությունից հետո ընտրություններին մասնակցածների ցուցակների հրապարակումն է, որպիսի հանրությունը մենք դուք հնարավորություն ունենաք ստուգելու, թե ինչու հանգուցյալ այն ամենայնիվ քվեարկեց և չբարեհաճեց տուն մտնել թեյ խմելու, ինչու արտասահմանում 10-15-20 տարի գտնվող մարդը հայտնվեց Մալացիայի 8-02 տեղամասում, քվեարկեց գնաց արտասահման, ինչպես եղավ դա։ Հիմա չէ, որ դա գաղտնիության սկզբն է։ Իրենք նենգափոխում են նույնպես։ Սա Վենետիկի հանձնաժողովը մեջ բերում։ Վենետիկի հանձնաժողովը Գազի խողովակի մասին չպատմեմ, ահագին պատմել եմ։ Վենետիկի հանձնաժողովը մեզ համար հրամայական դիրք չունի։ Երբ իշխանությունը պետք է լինում, Վենետիկի հանձնաժողովի առաջարկությունը ներկայացնում է որպես հրամայական զորություն ունեցող առաջարկություն։ Երբ պետք է լինում, ասում եք, գիտեք, դա մեզ համար հրամայական նշանակություն չունի։ Ինչ որ մեկը արևելյան Եվրոպայից Վենետիկի հանձնաժողովի փորձագետ մի 10-քանի տարի առաջ հանդգնել է ասել, որ նպատակահարմար չենք գտնում առաջարկել հրապարակ, վերջա դարձրել են բան, ավետարան։ Ի վերջո, ենթադրենք ամենա-ամենա այդ հանձնաժողովների մարդիկ ասում են՝ մի հրապարակեք այդ ցուցակները, Հայաստանը ունի բավարար ինքնիշխանություն օրենքով, և կարող է որոշել, ինչ է պետք անել, որպեսզի հանրության վստահությունը ընտրական համակարգի և ընտրությունների նկատմամբ վերականգնի։ Եթե գտնում է, որ մենք գտնում ենք, որ այդ ցուցակների հրապարակումը դա վերականգնելու կարևոր գործոններից է, եթե իշխանությունը գտնում է, որ դա չի նպաստում, թող մեզ բացատրի, թե տեսնես ինքը ինչ տարբերակ է տեսնում հանրության վստահությունը ընտրությունների ընտրական համակարգի նկատմամբ վերականգնելու համար։ Գուցե իսկապես անհեթեթ բան ենք մենք առաջարկում, ինչ այդպես չէ իհարկե։ Լավ, դնում ենք կողքի մեր առաջարկները, ոչինչ չենք առաջարկում, դուք առաջարկեք իշխանություն, ասեք ինչ եք անում։ Եթե դուք ուզում եք մեզ ասել, որ գիտեք, այդ քվյախցի պատերը մի 15 սանտիմետր էլ բարձրացնենք, կամ այդ ճեղքը 1 մմ էլ լայնացնենք, ուրեմն ամեն ինչ կարգի կգա, հերիք եղավ, մեզ հետ մի կատագեք, գնացեք մանկապարտեզ, երեխաներին զվարճացրեք։ Մենք ակնհայտորեն գիտենք, իրենք էլ գիտեն խնդիրները, այդ խնդիրները իրենք օգտագործում են իշխանության չարաշահման։ Առաջարկների մասով եք ասում, թե ինչպես բարձրացնել վստահությունը ընտրական գործընթացների նկատմամբ, արդեն իսկ մամուլում իրենց կողմից վերածվում սկսում են տարածել էլեկտրոնային քվեարկության մասին տեղեկատվություն, դուք անդրադարձել եք այդ հայտարարության մեջ նաև, դե ինչ վատ բան կա, ժամանակակից զարգացած երկրները էլեկտրոնային քվեարկությունը բարեբախտաբար, այո, հասկացա, հիմա դուք դեմ եք էլեկտրոնային քվեարկության, բարեբախտաբար այնպես չէ, որ դեմ ենք, հիմա ես կբացատրեմ, բարեբախտաբար ես անձամբ ուսումնասիրել եմ Էստոնիայի էլեկտրոնային քվեարկության և էլեկտրոնային կառավարման փորձը, ահագին խորությամբ շատ լավ գիտեմ ինչպես է տեղի ունենում այդ ամենը այնտեղ։ Տեխնիկա, տեխնոլոգիական լուծումներ, հասկանալի է, կարելի է ունենալ լավագույնը, բայց երկու կարևոր պայման կա, հանրությունը պիտի վստահի այդ մեխանիզմին։ Հանրությանը չես կարող ասել, հորս արև չեմ կեղծելու էլեկտրոնային քվեարկությունը, որտեղ հանրությունը շատ լավ գիտի, որ մատներդ խաչ ես արել գրպանումը, դու միշտ խապել ես ու խապելու ես, ինքը չի հավատում քեզ։ Եթե կոմպյուտեր է, ոչ չի կարող կոմպյուտերին խապել, չէ՞։ Մի րոպե, թղթին ո՞նց ես խապում։ Դու վերցնում ես Պողոսի քվեները, տնում ես Սերոժի ներողություն, Գրիշիկի քվեների վրա ու գրում ես, չէ՞։ Դու ինչպես կարողացար թղթին խապել, ինքդ քեզ խապել, կարևորը մարդկային կամքն է, տեխնոլոգիան չէ, պապիրուսի վրա է գրած, թե թղթի վրա է գրած, թե էլեկտրոնային տվիչի վրա է գրած, դա էական չէ,
կարևորը կամ քնեք։ Ուզում ես խապել, թե չես ուզում խապել։ Հիմա այս իշխանությունը բազմիցս ցույց է տվել, որ ինքը խապելու կամք ունի, ինքը արդար ընդրություն անցկացնելու կամք չունի։ Հիմա պիտի հանրության ցանկացած քաղաքացու, պատահական մեկին, բոլորին պիտի ապացուցի, որ էլեկտրոնային քվեարկության այս մեխանիզմը իր մեջ չունի խապելու մեխանիզմ, հնարավորություն չունի, բացառվում է տանել։ Հայաստանում այդ վստահությունը չկա դժբախտաբար, բայց տեսականորեն, որպես ինձ թվում է, մտածող մարդիկ պիտի չբացառենք, որ հնարավոր է ինչ-որ մի կոնցեպտ էլեկտրոնային քվեարկության լուծումների կարգ, որը իսկապես կարող է մշակվել և նայենք, ասենք, այ եղավ Ախմեր ջան, այս մտքերից չերանց։ Տեղադրենք Ամերիկայի Միացյալ Դեսպանատանը, Ամերիկայի Միացյալ Նահանգների Դեսպանատանը կամ ԵԱԿԺ-ի դիտորդական առաքելության գրասենյակում, դուք վստահում եք իրենց, հետևաբար խնդիր չի լինի ընդրական պրոցեսներին վստահելու կամ չվստահելու։ Չգիտեմ, ինչքանով է ճիշտ այդ ինֆորմացիան, ամեն դեպքում նման ինֆորմացիա կա, դեմ եք։ Ես չգիտեմ, ում է ուղղված, դուք վստահում եք ձևակերպումը։ Ինչու չեն առաջարկում Կրեմլում տեղադրել այդ սերվերը, հետաքրքիր է, կամ ասենք Սերժ Սարգսյանի նկողում, այդտեղ թող տեղադրեն, ամենապաշտպանված տարածքն է եւ այլն։ Օտար երկրների միջազգային կազմակերպությունների տարածքներում նման սարք ու սուրքի տեղադրումը Հայաստանի ինքնիշխանության խախտում է, ում դեսպանատուն ուզում է լինի։ Սա խնդիրը չի լուծում։ Փորձագետներ, մասնագետներ, ովքեր կառավարելու են այդ ծրագիրը, համակարգչային ծրագիր է, որի մեջ վերջը հավաքվելու են այդ մարդկանց քվեները եւ վերջում իրենք են հրապարակելու, որ ահա այս համակարգչի միջի պարունակության համաձայն Պողոսը ստացել է այսքան, Գրիշիկը այսքան է ստացել։ Եվ արդյոք կան այդպիսի մարդիկ, որոնց հանրությունը կճանաչի որպես չեզոք, անկախ մասնագետներ, դժվար է գտնել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կառուցվածքը, որը լինելու է ի վերջո վերջնական պատասխանատուն այդ էլեկտրոնային քվեարկության արդյունքների հրապարակման մասով նույնպես, այդ հանձնաժողովի անդամները հուսալի են մեզ համար արդյոք, այնքան են հուսալի, որքան որ սովորական քվեարկության դեպքում են մեզ համար հուսալի եւ ընդունելի իրենց խոսքը եւ կամ որոշումները։ Այս իմաստով կրկնում եմ, տեխնիկական, տեխնոլոգիական լուծումները խնդիրը չեն փոխում, խնդիրը քաղաքական կամքի մեջ է։ Եթե դու ուզում ես ազատ արդար ընտրություն կազմակերպել, կարող ես վերջապես խճաքարով կազմակերպել այդ ընտրությունը։ Պարտադիր չէ, որ ինչ-որ տեխնոլոգիական լուծումներով փորձես մարդկանց աչքը խապել, թե տեսեք էլեկտրոնային ճանապարհով։ Այդ ժամանակ ընդհանրապես կարող է դնեն բոլոր մեռելներին, հանեն քվեարկել տան, ցուցակներն էլ փակ պահեն, այդպես էլ չիմանանք, թե էլեկտրոնային այդ սև տուփի միջի այդ ինչ էր մեջը, որ դու հիմա սա ես ցույց տալիս։ Ես ինչ իմանամ, դու թղթերն ես վերցնում ստեղից, այնտեղ դնում, փակում ես, ասում ես չենք վերահաշվելու, ժամանակ չկա վերահաշվելու, էլեկտրոնային ո՞նց ենք վերահսկելու այդ դեպքում։ Ես չեմ վստահում, ու չգիտեմ, երևի միլիոնավոր մարդիկ կան, որոնք չեն վստահում այս իշխանությանը, ինչ տեխնիկական, տեխնոլոգիական լուծում էլ առաջարկեն։ Դրա համար մեր հայտարարության մեջ ուղղակի նշված է, որ միայն վերահսկելի, հուսալի պայմանների դեպքում կարող է դա ընդունելի լինել, ինչը շատ տարակուսելի է մեզ համար։ Ընդհանուր առմամբ մեր խմբի, մեր թիմի եւ մեր համախոհների դիրքորոշումն այն է, որ այդ ամբողջը մեզ համար շատ մերժելի բան է այս իշխանությունների պայմաններում։ Հասկանալի է։ Հիմա թիմ ընտրություններին անդրադառնանք, էլի ընտրական օրենս գրքի շրջանակներում դեռևս պարզ չի, թե ինչպես են ընտրական օրենս գիրքը ընդունելուց հետո ընդանալու թիմ ընտրությունները, սակայն ինչքան ես հասկացած Սերժ Սարգսյանի ելույթից, դրանք լինելու են համամասնական, որին պետք է մասնակցեն կուսակցությունները։ Իհարկե, դուք որպես ներգրաված անձնավորություն թիմ ընտրական այդ գործընթացներին, արդյոք ճիշտ համարում եք համամասնական տարբերակը եւ կուսակցական մասնակցությունը։ Կոպիտ սխալ արել էին արդեն սահմանադրության նախագծի մեջ, ես այն ժամանակ չեմ խոսել այդ մասին, նշելով, որ համայնքապետը կարող է ընտրվել ուղղակի կամ անուղղակի ընտրությամբ։ Սխալ այնտեղ էր, որ անորոշություն էին թողել սահմանադրության մեջ, ինչը մերժելի է, բացարձակ անընդունելի է սահմանադրության մեջ, կոնե պիտի պարզ լիներ։ Այդ պահից սկսած, այսինքն օրենքն է ճշգրտում, թե սահմանադրությունը, այո, կարող է այսօր որոշեն անուղղակի քվեարկություն, կարող է մի ամիս հետո որոշեն ուղղակի քվեարկություն, թողնեն այնպես, ինչպես հիմիկվանն է։ Մենք տարատեսակ լուրեր ունենք հետախուզությունից, որ
այս ռեժիմը ուզում է Հայաստանը վերածել 50, 60, 70 համայնքների, 915 համայնքներից, հիմա այս խոշորացվածները որ հանենք, ասենք թե մոտ արապես 900 համայնքներից թողնել 50, 60 կամ 70. Այսինքն սովետական շրջաններից մի քիչ ավելի շատ, ասենք Արթիկը իր հարակից համայնքներով, Եղեգնաձորը հարակից գյուղերով դարձնի մի համայնք, խոշորացնել այսպես ասած, օրենքով. Ու այդտեղ անցկացնել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, համամասնական, մի քիչ տարբեր է այնտեղ, համամասնական ընտրակարգով, թույլ տալով այնտեղ մասնակցել կուսակցությունների և կուսակցությունների տաշինքներին, և այնպես, որ ապա ձևավորված ավագանին իր միջից ընտրի համայնքապետ, ինչպես դա տեղի ունենում Երևանում 2009 թվականից. Ինչ վազքանք է դրա մեջ? Ցանկացած բան, որ իշխանությունը երբևէ որևէ տեղ փորձում է անել և փոփոխել, պիտի հիմնավորի դա, այլապես օբյեկտիվ, ողջախոհ, ողջամիտ կասկածներ են ծագում, թե դա տեսնես ինչ դիտավորություն ունի։ Իրենց հիմնավորումը հետևյալն է, քաղաքականապես ակտիվացնենք մարզերը, կուսակցությունները զարգացնենք, կուսակցական համակարգերը և կուսակցությունները պետք է սկսեն թիմ ընտրություններից դեմա մասնակցություն ունենալով։ Հիմա ավականին գործող օրենսդրությամբ ունի ահռելի տեղական օրենսդիրի նշանակության լիազորություններ։ Եվ առանց ավականու որոշման համայնքի ունեցվածքը, գույքը, տրամական միջոցները բան չեն կարող տնորինվել։ Փողոցի վերանվանում նույնիսկ չի կարող համայնքապետն անել առանց ավականու որոշման։ Եվ դրանք չեն կայացել, չեն կայանում։ Համայնքապետին առանձին են ընտրում գործող օրենսդրությամբ։ Ինչ հիմնավորում կա այն բանի, որ այս ընտրական համակարգը այսպես փոխելով, ես չգիտեմ, գիտեք, գուցե իսկապես դա ավելի լավն է։ Ես աշխարհի տարբեր երկրների փորձից գիտեմ, որ տարբեր տեղերում տարբեր մեխանիզմներ են աշխատում։ Ինչն է, կա երաշխիք, որ այս կերպ փոխելու դեպքում կսկսեն համայնքների տեղական իշխանությունը կսկսի բարելավել իր աշխատանքը։ Դե հիմա լավ չեն աշխատում, փոխենք, տեսնենք ինչ կլինի, ինքներ ասեմ, չէ՞, միջով քայլ չանես։ Հետաքրքիր բան ասեմ, իսկ չի կարելի Հայաստանը վերածել մեկ համայնքի։ Կարելի։ Կարող այդպես ավելի լավ կաշխատի։ Հասկանում եք, ամեն առաջարկ պիտի իր տակը հիմնավորում ունենա։ Կամ ամեն մարզը մի համայնք դարձնենք, բրծնենք, ունենանք 11 համայնք ընտրովի իշխանությամբ, թող մի քիչ խոշոր լինի։ Հա, հասկանում եք, բոլոր այդ նորամուծությունները պիտի օբյեկտիվ հիմնավորումներ ունենան։ Ով ասաց, որ Հայաստանի համար ճիշտ է 50-60 համայնք ունենալն է, կամ ով ասաց, որ 915 համայնք ունենալն է։ Հիմա ես իմ կարծիքն ունեմ, չեմ ուզում ծավալվել երկարես իմաստով, բայց իշխանությունը երբ որևէ բան է առաջարկում, դրա հիմնավորումները պիտի ներկայացնի, մարդկանց հարցերին պիտի սպառիչ պատասխան տա։ Եվ ամենագլխավորը այս օրենսդրական փոփոխությունների հետ կապ, ընտրական օրենսգրքի հետ կապված, արդեն վաղուց իշխանությունը պիտի իր հայեցակարգը կամ հայեցակարգային մոտեցումները ներկայացրած լիներ հանրությանը ընտրական նոր օրենսգրքի հետ կապված։ Պիտի հավաքեր մարդկանց կարծիքը, ապա մշակեր ընտրական օրենսգիրքը ստայդը, ապա ներկայացներ ընտրական օրենսգրքի նախագիծը։ Չեք կարծում, որ հիմա այդ փուլն է, այսինքն Չէ, ես հիմա տեսնում եմ, որ իրենք դե հիմա մենք էլ հայտարարություն չենք արել։ Հիմա դուք լսել եք որևէ կոչ իշխանությունից, որ դիմեք մեզ ընտրական օրենսգրքի հետ կապված բովանդակային առաջարկությունների համար։ Եթե հիմա ինձ դիմեն, ես պիտի ասեմ, դուք ինչ պատկերացում ունեք, իշխանություն, մենք քեզ վճարել ենք, որ գնաս այնտեղ օրենք գրես, չէ՞։ Հիմա դու քո պատկերացումները ինձ ներկայացրու մի հատ, ես տեսնեմ ինչ եմ առաջարկում։ Իրենք եկուց չեմ իսօր կարող է առաջարկեն նախագիծը արդեն։ Եվ բավականաչափ ուշացած, հա, որպեսզի արագ մի քանի, ես չգիտեմ, մի քանի օրվա ընթացքում մի հանրային քննարկում կուցե անեն, մտցնեն ես, կալուստ իմաստունն էլ ասի քվեարկում ենք, խորով տնենք քվեարկեն։ Այսպես չպիտի լիներ։ Հիմա մենք մեր քայլը արել ենք, առաջարկների փաթեթ ամբողջությամբ չենք ներկայացրել, բայց մեր հայեցակարգային մոտեցումները ներկայացրել ենք, որի մեջ շատ կարևոր բաներ ենք դրել։ Հիմա իշխանությունը հաշվի կառնի սրանք, կսկսենք մեր առաջարկները ներկայացնել։ Չէ, ուրեմն ամեն ինչ անելու են ծախողելու իշխանության վերարտադրման հերթական սխեման, որը հենվելու է նոր ընտրական օրենսգրքի վրա։ Շատ արագ, նախագծի հրապարակումից կես ժամ հետո կարթանք պարզ է դառնալու, թե ինչ են ուզում սրանք անեն։ Եթե ընդամենը քվոտաների, քվեների, վարկանիշային քվեարկության, մեծամասնական, համամասնական, այդ տեխնիկական խնդիրներն են մեջը լուծելու, առանց արմատական փոփոխությունների կամ բարեփոխումների, է հասկանալի է, որ դա իշխանության վերարտադրման համար է արվում։ Դուք հավատում եք, որ հանրապետական կուսակցությունը կընդունի մի օրենսգիրք, ընտրական օրենսգիրք, որը 2017 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ կստեղծի պայմաններ հանրապետական կուսակցության պարտության համար։
mi pane ասել նպատակային պայմաններ պարտության համար։ Չէ, նպատակային չէ, այլ դաշտարանտրություններ հաշվի առնելով ՀԿ-ի եւ արկանիշը, հետեւաբար արդեն հասկանալի ինչ կարող է դա։ Այդ մոտավորապես նույնն է, որ բոլոր հանրապետականները աչ մատով կսկսեն իրենց աչ աչքը քաշել հանրապետից։ Մոտավորապես այդպես է։ Եթե մենք սպասում ենք, որ Սերժ Սարգսյանը նման բանի կդրթի իր կուսակցությունը, շատ միամիտ կլինենք։ Հիմա սա չի նշանակում, որ մենք մեր քաղաքացիական պարտքը չպիտի կատարենք, մենք պիտի ասենք, այ մարդ, այս երկիրը վարի է քնում, 21 տարի ապականել եք ընտրությունները ընտրության հերթով ամեն անգամ։ Դե հիմա ասում են, ընտրությունը փոխել ենք, լավ դինի։ Դե հիմա ես էլ ասում եմ, հենց կհրապարակեն իրենց նախագիծը կես ժամ հետո, մենք կասենք, այդ նախագիծը իր մեջ պարունակում է բարեփոխման ուղղություն, բուժման կուրս ունի իր մեջ, կաթիլային ներարկելու է վերջերս ընտրական համակարգին, որ սկսի բարեփոխվել։ Թե այս մարդիկ սկսելու են իսկապես այն բանի, քվյատուփի, ճեղքի լայնացման կամ, չգիտեմ, երկարացման գործընթաց։ Մեզ փոխտվեք նոր յաշիկ ներողություն, տուփ առնենք, տնենք այնտեղ։ Դրանով խնդիրը չի լուծվում։ Խնդիրը լուծվում է հանրության վստահությունը ընտրական համակարգի նկատմամբ վերականգնելու միջոցով։ Ինչպես պիտի տեսնենք իրենց նախագծում։ Մենք մեր տեսածը հայտարարության մեջ հրապարակել ենք եւ ներկայացրել ենք հանրությանը։ Իրենք էլ կստանան դա, երբ որ ստորագրությունները ամբողջանան։ Այսինքն դուք իրենցից առաջ եք ընկել եւ հրապարակել եք ձեր պատկերացումները ազատ եւ արդար ընտրությունների վերաբերյալ։ Մենք այդպիսի փաթեթ, ինչպես ասացի, առաջարկել ենք 4-5 տարի առաջ, բազմաթիվ հրապարակային ելույթներով։ Հիմա տեսեք, հերթական անգամ մենք մի քանի անգամ քննարկումներ ենք ունեցել էլեկտրոնային նամակագրություն միմյանց հետ։ Դեռ չէ, մենք բացել ենք մի քանի հասարակական կազմակերպություններ, չէ՞։ Նրանք, ովքեր շահագրգիր են եղել, ում սիրտը տաք է, ում մտքից անցել է ընտրական օրենսգիրքը տեսնել իսկապես բարեփոխված։ Եվ նրանց թիվը սահմանափակ չէ։ Հիմա ավելանում են այն կազմակերպությունները, որոնք ծանոթանում են հայտարարությանը եւ ասում են՝ «Հա, ես էլ եմ հավանում»։ Համարեք, որ իմ կողմից էլ է դա ստորագրված առաջարկի մասին է խոսքը։ Եվ վստահեցնում եմ, մեկ ամիս մենք ցկցկել ենք փաստորեն, սպասելով, թե իշխանությունը կարող է վերջապես նախագիծ կամ հայեցակարգային ինչ-որ բան հրապարակել։ Այդ չեն հրապարակում այս մարդիկ։ Վերջում մշակելու են ինչ-որ մի բան, Վենետիկի հետ լեզու կդնեն, ուրիշ Վենետիկների հետ լեզու կդնեն, կուդը, կանֆետը, կոնյակը տնեն թեմերը, ասեն, հա դե լավ, դե բերեք մի բան անենք, սրանք էլ կղժղժան, կանցնի կգնա։ Էլի քթերից ենք բերելու, ինչքան կարող են։ Այսինքն ակտիվորեն ներգրաված եք լինելու ընդրական օրենսգրքի մշակման։ Ես պատկերացնում եմ այսպես. Միայն մեր հայեցակարգային խնդիրներին լուրջ ուշադրություն դարձնելու դեպքում, եթե այդ մարդը ես գլխից ասում է, այդ մարդը օրենսդիրն է, հա, կամ օրենքմշակողը, ասում է, գիտեք, ոչ մի դեպքում հնարավոր չէ ընտրողների ցուցակները ընտրությունից հետո հրապարակել։ Ես հետները խոսելու բան չունեմ այլևս։ Հասկանում եք, անիմաստ է նստել զրուցել այդ մարդու հետ, երբ ինքը ասում է, ես հանցագործություն եմ անելու, բայց մի քիչ սիրուն եմ անելու այդ հանը, մորթելու եմ, բայց մի քիչ սուր տանագով եմ մորթելու, հա, քոր տանակով չեմ մորթելու, հա, ինգեր քոր ինչ խոսամ։ Շնորհակալություն, հուսանք, որ առաջիկայում կսկսվի ընդրական օրենսգրքի շուրջ այդ նախաձեռնության հրապարակումը եւ դրա հետ կապված քննարկումները, տեսնենք ինչ կլինի։ Հիշեցնեմ, որ այսօր ես հյուրընկալել եմ ժուրնալիստների ասպարեզակումբի նախագահ Լևոն Բարսեղյանին, մնացեք Սիվիլնետ հետ, կհանդիպենք։